Հինգ ջեի պատմությունը, եթե գիտեք, դա կա, կոնֆլիկտը համացանցի համար հզոր Ամերիկայի և Չինաստանի միջև ընթանում է, այնպես որ դա էլ է կոնֆլիկտ։ Այդ մրցակցությունը թեման է այդ արդեն։ Պատերազմից մնացած հետևանքները, հա։ Ներողություն, մենք հիմա նորից որ միացանք, բոլորս մի սենյակում ենք, թե ես միայն ձեզ մոտ եմ։ Բոլորս մի սենյակում ենք։ Քանի ջան, մենք ցան 3 հոգի միացել ենք, ոնց որ թե մի սենյակում ենք։ Մենք մեր թիմը ավարտել էր իր աշխատանքը, գուցե չվերադառնանք այլևս։ Ահա, չէ, մերոնք նոր էին, լինքը նոր էի բացել, ես չքննարկեցի։ Հա, դուք չեք քննարկել, Անա ջան։ Որ բաժանում ես թիմերի, ուզում ես արդեն ովքեր որ օգտագործել են learning apps-ը, փորձեմ այնպես անել, որ ուզես ինձքսի մյուս սենյակները։ Լիլիթին թող մի սենյակի մեջ, ինձ մյուս սենյակները տար։ Կամ գուցե միանգամից բոլորով հիմա անենք, ժորտ, որ մյուս մասը պարապ չմնա։ Լավ, եկեք միասին անենք։ Միասին անենք, որ մյուս մասը պարապ չմնա։ Ուհ, բայց մենք շատ ենք, չէ՞։ Հիմա 25 ենք, երևի թե ես։ Հիմա 25 ենք, ոչինչ չմիանան։ Կամ չեն մտածել, որ պիտի վերադառնան։ Հա։ Մի բան հանգրած ես վերադարձեմ։ Հա։ Հանկարծ անջատվի Ժորժ ջան, միչև մենք ձեզ տեսություն չենք ասել, խնդրում եմ վերադառնաք։ Լավ, եղավ։ Էկրանը երևի բացեմ, ովքեր որ չեն կատարել, մի հատ արագ նայեն, հա, ինչի մասին է խոսքը։ Այո։ Ահա, բացեք։ Իմիջալով ուզում էի ասել նաև, որ աշխատանք ունի, նախ սկզբում ներկայացվում է, թե ինչ պիտի արվի, ինչ է պահանջվում սաներից, բացի դրանից ունի նաև այստեղ այս լամպի նշանի վրա որոշակի օգնություն կա։ Այս դեպքում մտածեք, թե տվյալ կոնֆլիկտի սրման համար նշված գործոններից որոնք ունեն առաջնային կարևորություն։ Եվ այս հարցի հատվածը ինքը ասում է, թե ինչ պետք է անեն, պետք է դասակարգեն, եթե մոռացել են, նորից նայեն։ Հիմա այս ամբողջը կոնֆլիկտի պատճառները եւ պատճառները չեն, հա։ Աշխատանքի ամբողջ նպատակը, ինչպես ենք մենք իմաստին կալման կամ կշրադատման փուլում բաժանում ենք, չէ՞, որ դասակարգում ենք կատարում։ Առաջնային երկրորդական։ Այո, այո։ Այս դեպքում որոնք են գլխավոր պատճառներ, որոնք գլխավոր պատճառներ չեն։ Իհարկե այս գործոններից բոլորն էլ իրենց դերը խաղացել են, եւ երբ որ ես լսում էի սենյակներից մեկում, իհարկե լսեցի այդ կարծիքը, որ բանավեճի լավ առարկա է, լավ նյութ է, որովհետեւ չկա այդ քի գործոն, որը չի կարել, պատճառ չի հանդիսացել։ Հենց այս նպատակն էլ ուներ աշխատանքը։ Հիմա փորձեմ ուղղակի դասակարգել ռեսուրսի կարևորությունը, իհարկե կոնֆլիկտի պատճառը, ուրիշ ռեսուրս այդպես առիջ չտար, սակավությունը նույնպես, ահա, սակավությունը իհարկե, կրոնական առանձնահատկությունը այս պարագային այդքան էլ մեծ դեր չի խաղացել, այո, այդքան էլ մեծ դեր չի խաղացել, հա, լեզվական առանձնահատկությունը, սակավությունը բերեցին կես կողմ, ռեսուրսի արդյունավետ օգտագործումը, չեմ կա, չգիտեմ ինչ եք դուք նշել, բայց ամեն դեպքում ինքը քիչ է, ոնց էլ օգտագործեն, արդյունավետ օգտագործեն, անարդյունավետ օգտագործեն, մեկի կոնֆլիկտը կառաջանա, որտեղ ինքը քիչ է։ Ահա, ճիշտ է։ Ես վերջում տալիս եմ հրահանգը, հասարակ ես երկու սխալ բան եի արել։ Մի հարց կարելի է։ Հատկությունները, հակային առանձնահատկությունները, հետաքրքրական։ Հարց կա, ես լսում եմ մեծ սիրով։ Ահա, այստեղ որ նշեցին կոնկրետ իմ նշելու ժամանակ, աշխարհագրական դիրքը համարվում էր պատճառ, ռեսուրսի տեղակայումը ոչ։ Կարա՞ք ինձ բացատրեք դրանց տարբերությունը։ Նշեմ, որ աշխարհագրագետ չեմ։ Շատ ուրախ եմ։ Տեսեք, Անի ջան, էլի մոտիկ պահի չի լսվում, էլի։ Շնորհակալություն։ Ինչպես բոլոր գործոնները, այդպես էլ տեղակայումը եւ նրա աշխարհագրական դիրքը կարող ենք ընկալել եւ որպես գործոն եւ բանավիճել, բաժանել դասրանի երկու խմբի, թող մեկը համարի, որ դա գործոն է, թող մյուս խմբը համարի, որ դա գործոն չէ։ Կարգին բանավիճելու նյութ կդառնա սաների համար։ Նույն ձևով կարող ենք եւ աշխարհագրական դիրքը եւ տեղակայումը համարել եւ գործոն չէ։ Այս պարագայում աշխարհագրական դիրքը նկատի եմ ունեցել այն տեղը,
այդ մերձավոր արևելքի տարածքը, որը որպես գործոն շատ կարևոր է, իսկ տեղակայումը կոնկրետ տեղը, կոնկրետ այն մասում, որտեղ ինքը գտնվում է, ասենք մի կիլոմետր հեռու լիներ կամ մի կիլոմետր այս կողմ լիներ Հորդանանգետը, կոնֆլիկտի պատճառ կդառնա, թե չէր դառնա, այս ավելի շատ քաղաքական, հա, եթե չեմ սխալվում։ Բայց ամեն դեպքում այստեղ գործոնները հատուկ էին ընտրել, այնպեսի գործոններ, որոնց շուտ ինչ-որ կոնֆլիկտ կծավալվի, մարդիկ կլինեն, որ կարծեն դա որպես գլխավոր գործոն, իսկ մյուսներն էլ կհամարեն, որ չէ, այդքան էլ առաջնային գործոն։ Կներեք, ես այդպես էլ հստակ չհասկացա, ինչ տարբերություն աշխարհագրական դիրքի և ռեսուրսի տեղակայումը։ Աշխարհագրական դիրքը ռեսուրսի դիրքն էր, թե այստեղ կոնֆլիկտ առաջացրած կողմերի։ Տարածքի աշխարհագրական դիրքը, այն տեղը, որտեղ որ կոնֆլիկտը առաջացել էր, այս պարագային մերձավոր արևելքը։ Իսկ ռեսուրսի տեղակայումը, կոնկրետ ջրային ռեսուրսի, կոնկրետ Հորդանանգետի տեղակայման մասին էր խոսքը։ Եկեք այդպեսի բաժանում տանք։ Լավ, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Ընդհանուր առմամբ ուզում եմ տեսնել աշխատանքը ինչքանով կհետաքրքրի աշակերտներին, ինչ եք կարծում, արժե այսպեսի աշխատանք տալ, կքննարկեն թե չէ, բանավեճ կծավալվի թե չէ, հետաքրքիր է լսել, որովհետև մի խումբը չգիտի այն մյուս խումբը ինչ կոնֆլիկտներ ներկայացնում, դրա համար երևի թե խնդրեմ յուրաքանչյուր թիմից մեկը շատ կարճ, ոչ ամբողջությամբ, բայց պատմի, թե իրենց իր ինչ կոնֆլիկտներ բաժին ընկել։ Առաջին թիմից ինչ-որ մեկը ցանկանում է ներկայացնել։ Թեմ Համեցիր կամ Տիկի Սարիբեկյան։ Միայն մոտ։ Թե մոտ։ Առաջին սենյակից։ Երկրորդ սենյակից ասեմ, հա, մենք որպես ներկայացուցիչ ասեմ, կարճ։ Մեր թեմայեր են Եփրատին և Տիգրիսի հետ կապված հիմնախնդիրը, և հիմնախնդիրը կապված է Թուրքիայի և ուրեմն Սիրիայի և Իրաքի համատեղ օգտագործման, իրավասության տեսակետից իրավահավասար օգտագործման հարցը, և նույն ուրեմն խնդիրներն էին բացատրվել, որոնք էին ուղղակի կապված խնդրի հետ, և որոնք ավելի քիչ էին ազդում խնդրի վրա։ Մեր թեման դա էր, Եփրատ և Տիգրիս։ Լավ, իսկ եթե իրեն փորձենք դասակարգել, մի վարքյան, համբերի, կեժամից կսարքել։ Եթե փորձենք դասակարգել, ինքը ինչ տեսակի կոնֆլիկտներ, որպես կոնֆլիկտի սկզնապատճառեր, թե լծակեր, թե քաղաքական միջոցեր, ինչ էր ինքը իրենց ներկայացնում։ Քաղաքական միջոց, գուցե եւ քաղաքական միջոց, այսինքն միանշանակ, եթե թվարկումը դուք տեղադրեք, ես ընդհանուր առմամբ կասեմ բոլորին, որովհետեւ այս պահին բոլորը չեն հիշում։ Տեխնիկական խնդրի պատճառով ներողություն, հենց հիմա չեմ կարողանում բացել, դրա համար երկրորդ թիմին էլ լսենք, վերջում ընդհանրացման համար արդեն բաց կլինի, միասին կնայենք, թե որը ոչ է։ Մեջան, ես կարող եմ բացել քիսել, եթե կուզես, եթե քեզ պետք է։ Կլինեմ շատ, ընդամենը դա է պետք, շատ շնորհակալ կլինեմ։ Շնորհակալություն շատ։ Ես կարծում եմ երրորդի հետ կապված շատ ուղղակի կապ ունի ջրի ներհոսքի չափը և վերաբաշխման անհրաժեշտությունը։ Եթե ուրիշ կարծիք կա, թող իմ թիմի անդամները ներկայացնեն, ես երրորդի եմ ողնարկի։ Նաև տեսնենք, եթե մյուս թիմից ինչ-որ մեկ այլ կարծիք ունի, շատ սիրով կլսենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Կարծիքներ ոնց որ թե չկան։ Լավ, ուրեմն թող երկրորդ մյուս կոնֆլիկտի մասին լսենք։ Մյուս կոնֆլիկտը կներկայացնի, ես քանի որ չգիտեմ, ովքեր որ թիմերում են եղել, ավտոմատ տարբերակով են բաժանումը կատարել, բայց որ խնդրեմ, որ երկրորդ թիմից որևիցե մեկը ներկայացնի։ Գուցե թիմը չգիտի այդ մասին, որ ինքը առաջի թիմի մեջ է, կարող եք ասել անունները։
Նրանք ովքեր որ Հորդանան գետի հետ կապված հարցն են քննարկել։ Այո, ես եմ եղել։ Ահա, լսենք ձեզ։ Ուրեմն մեր նյութը Հորդանան գետի, Հորդանանի եւ Իսրայելի հետ կապված, որտեղ ես տարվում եմ ջրի ռեսուրսը որպես քաղաքական եւ ռազմական արժեք կամ նպատակ, որովհետեւ այդ խնդիրը դարձավ նրանց մոտ պատերազմական իրավիճակի խնդիր, այսինքն փոխում էին պատերազմական իրավիճակում դեպի նաև ջրի խնդիրը։ Ես կարծում եմ, այսինքն ընտրել էիք, որ տարբերակը այստեղից առաջինը, ջրի առաջինը, ջրի դիտարկումը որպես ռազմական եւ քաղաքական արժեք կամ նպատակ։ Կամ նպատակ։ Իրականում նախ լսենք այլ տեսակետ կա, որ Հորդանան գետի կոնֆլիկտի հետ կապված ինչ-որ այլ դիտարկում ունենք։ Դիտարկում չունենք, ուզում եմ ասել, որ հենց այս տարբերակով ինձ թվում է, որ 4-րդն է կողմնակից մի փոքր իրականում կոնֆլիկտները հենց ձեր նշած ձևով էլ ներկայացվել էին, բայց նորից այս սա էլ դասի ժամանակ օգտագործելիս կարելի է շատ հանգիստ բանավեճի հնարավորություն տալ, քննարկելու հնարավորություն տալ, որովհետև եթե կոնֆլիկտը արդեն կա, շատ հանգիստ ինքը մեկ դառնում է քաղաքական լծակ, մեկ դառնում է թիրախ, եւ շատ հանգիստ կարողանում է կարելի է դարձնել նաեւ քաղաքական ոչ միայն արժեք, այլ նաեւ նպատակ։ Այնպես որ շատ շնորհակալություն եմ հայտնում կարծիքների եւ քննարկումների համար։ Ինձ հետաքրքիր է նաեւ գործիքը, որը շատ փոքր չափով էր ներկայացված։ Պարզապես ես այն ցույց էի տվել, որպեսզի ուղղակի տեսնենք, ճանաչենք այդ գործիքը։ Արդյոք գործիքը արդյունավետ էր, արդյոք կարելի է դասի ժամանակ օգտագործել, թեկուզ մի հեռավարուսուցման ժամանակ։ Կարծիքներ կուզեի լսել։ Իհարկե կարելի է։ Աշակերտներին դրանք շատ են հետաքրքրում։ Ասինը ներող։ Հաճույքով են զբաղվում են դրանով։ Շատ ավելի լավ։ Մի բան, եթե կարելի է ես ասեմ, Անի։ Լսում ենք։ Ուրեմն հետաքրքիր մի իրավիճակ է ստեղծվել, ընդհանրապես ասեմ, որ երեխաների վերջապես լիարժեք պայմաններ է ստեղծվել, գուցե պատճառը ոչ ընդունելի է, բայց իրավիճակը երեխաների համար շատ ցանկալի է, որ տեխնիկապես կարողանում է լիարժեք օգտվել, որովհետև նրանք ուղղակիորեն կապված են առօրյական բանով, կապված են այս համակարգի հետ, ու իրենց համար կարծում եմ շատ նպատակահարմար է վիզուալ առումով տեխնիկական հնարավորությունները լիարժեք օգտագործելու հնարավորությունը տալիքան։ Շատ շնորհակալություն։ Ես էլ եմ կարծում, որ կարելի է ես էլ ավելացնեմ։ Իհարկե։ Որ այո, շատ շնորհակալ եմ նաև, չգիտեմ կարող եմ ասել։ Գուցե մի մեծ խնդրանք, քանի որ մենք տեսաձայնագրում ենք եւ կապը լավը չի, խնդրում ենք, երբ որ խոսում եք, միացրեք, երբ որ ավարտում եք, անջատեք, հա, ձեր միկրոֆոնը, տեղը էկրանի ձախ հատված ներքևը, միկրոֆոնը ուղակի անջատեք, շատ մեծ խնդրանք։ Բոլորն անջատեցին, այ հիմա ով որ ցանկություն ունի խոսելու, հանգիստ կարող է խոսել, միացնելով միկրոֆոնը, եւ արդեն խոսնակը կտեսնի, թե ով է խոսում, գուցե անունով էլ կասի, որ միացեք։ Շնորհակալություն։ Եթե կարծիքներ կան, սիրով լսենք, իսկ եթե ոչ, անցնենք մյուս առաջադրանքին, որի համար առաջադրանք չեն կազմելու։ Իհարկե, սիրով լսում ենք։ Ուրեմն կոնկրետ learning app ծրագրի հետ կապած, ասեմ, որ ինքը բավականին հեշտ եւ արագ իր առելի ծրագիր էր, հատկապես այն հարցում, որ նաեւ խաչբառներ եւ հետաքրքիր հնարավորություններ անձեռնում։ Կարծում եմ հատ աշխարհագրության դասին կարելի է ես թեթև ինչ-որ հետաքրքիր ձևով ներկայացնել, համել այսպես ցրելու կամ ուշադրությունը կենտրոնացնելու համար հետաքրքիր առաջադրանքներ կատարել։ Շնորհակալություն շատ, սիրելի Լիլիթ Մանասյան, ձեր կարծիքի հետ ամբողջությամբ համաձայն եմ, եւ ուզում եմ ասել, բացի ցրելուց կարելի է նաեւ ուղղակի ավելի տեսողական դարձնելու համար շատ արդյունավետ գործիք էինք, շատ հանգիստ կարելի է կիրառել, ընդ որում ոչ միայն աշխարհագրության, մյուս առարկաների դեպքում եւս կիրառվում է, ընդ որում ես հիմա ուզում եմ բացել ուղղակի իրենց էջը, բոլոր գործիքները ես կարող եմ խոսեմ, եթե կարելի է,
Օրինակ ես դասվարեմ առաջին դասարան ու շատ լավ կիրառում ենք այս learning apps-ը։ Կոնկրետ այսօր օրինակ հականիշ բառեր ենք օգտագործել, դասի ժամին անում ենք իրար հետ, հետո ես հղումն ուղարկում եմ Messenger-ի խմբին, յուրաքանչյուրը մի հատ էլ տանը անհատական է անում ու ամրապնդվում է իրենց մոտ այդ գիտելիքը տրված։ Դե շատ ավելի լավ։ Ուրեմն ես էլ հարթակին չեմ անդրադառնա եւ հարթակը չեմ ներկայացնի։ Պարզապես ուզում եմ, բայց ցանկալի է որ ներկայացնեք անի։ Լավ, ովքեր որ հա, սպասին շատ ներողություն։ Կներեք, էլ որ ընդհատում եմ։ Եկեք լսենք դասն ավարտենք, վերջում մենք ուզում ենք հարց տալ։ Եթե տեսնենք հետաքրքիր է մեր լսարանին, մենք պատրաստ ենք հատուկ վերապատրաստում անցկացնել եւ սովորեցնել learning apps հարթակի բոլոր գործառույթներ, ինքը շատ-շատ գործառույթներ ունի։ Հա, լսենք դասը ոչ վերջ։ Կողանին ասենք ավարտի, եթե հանկարծ նորից կանջատվի, կխնդրենք նորից մուտք գործել, եւ արդեն հատուկ ձեր համար, ովքեր որ տեսել են, գիտեն ինչ հարթակ է, մենք պատրաստենք քննարկել երբ դաս անցկացնենք, որ սովորեցնենք ինչպես ստեղծել եւ կիրառել հարթակը։ Ահա։ Եղավ, եղավ։ Այո, շատ ավելի լավ։ Շատ շնորհակալություն, կազմակերպչական առումով շատ օգնում եք, շատ շնորհակալ եմ։ Հարթակին հիմա փաստորեն չեմ անդրադառնա, միայն ուղղակի վերևում նայենք, թե ուր ենք մտնում, որ հարթակի մասին է խոսքը։ Իհարկե, ինչպես հասկացա, բոլորս ծանոթ ենք ամեն դեպքում։ Հաջորդ առաջադրանքը, որը ես ուզում էի իմ աշակերտների հետ կամ կուզեի իմ աշակերտների հետ իրականացնել, նորից իմ այդը կորավ, Սետա ջան, պիտի խնդրեմ նորից սկսեք։ Եթե հնարավոր է, կուզեի նորից սկսեիք։ Ահա, շատ շնորհակալություն։ Հաջորդ առաջադրանքը, մենք իհարկե դասի ընթացքում փաստորեն խոսեցինք ջրային կոնֆլիկտի մասին, ծանոթացանք երկու կոնֆլիկտների հետ, դրան գումարած նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առաջացած կոնֆլիկտին ծանոթացանք։ Դրանից հետո մեր աշակերտները ունենալու են տնային հանձնարարություն, որպեսզի չգնան միայն այդ կոնֆլիկտները, որոնք դասի ժամանակ քննարկեցին, որպեսզի դրանք չգնան միայն, դրանք չսովորեն, նոր առաջադրանք եմ մտածում իրենց հանձնարարել։ Դրա համար համացանցից փնտրել եւ գտել եմ աշխարհի տարածաշրջանների մասշտաբով այն տեղերը, որտեղ ջրային կոնֆլիկտները սուր են արտահայտված եւ դրանց շուրջ ծավալվելու են կամ արդեն ծավալվում են որոշակի կոնֆլիկտներ։ Այստեղ արդեն գույներով նշված է, թե որ տարածաշրջաններն են ավելի կոնֆլիկտոգեն, որոնք են ավելի հակված, որպեսզի այդտեղ առաջանան կոնֆլիկտներ։ Առաջարկում եմ կատարել տարածաշրջանների վերլուծություն, նայելով քարտեզին, վերլուծել, թե որ տարածքներում կարող են մեծ կոնֆլիկտներ առաջանալ։ Դրա համար ձեզ խմբերի չեմ բաժանի, բայց մեկ այլ աշխատանք էի պատրաստել, որը ուզում եմ անպայման ցույց տալ։ Համարենք մեծ ժամանակ ունենք, ես էլ բազմաթիվ նշումներ եմ կատարել այս քարտեզի վրա, ընտրել եմ աշխարհի քարտեզը եւ դիտա հատուկ ձևով երկրների անունները չեմ նշել, բայց նաեւ սա ամբողջությամբ ֆիզիկական քարտեզը չեմ վերցրել, որտիսի երևա որտեղ շատ երկրներ կան, մեծ թվով երկրներ կան, բայց երկրների անունները հատուկ չեմ նշել եւ հարցնելու եմ, թե որոնք են կոնֆլիկտոգեն աշակերտների կարծիքով, որտեղ որ տարածաշրջաններում կարող են առաջանալ որոշակի կոնֆլիկտներ, իրենք նայելով կարող են որևիցե մեկը այստեղից ընտրել, ասենք կանգնում ենք ինչ-որ մեկի վրա, օգնելու համար նաև դրանց խոշորացված տարբերակն են բերել, որպեսզի տեսնեն, թե ինչ երկրներ են այդ տարածքում եւ այդտեղից էլ քննարկում գնա, արդյոք այս երկրների միջև կառաջանա կոնֆլիկտը, թե չի առաջանա։ Ամեն մեկի ես հիմա դիտավորյալ սխալ եմ ընտրում, օրինակ Amazon-ը բերում եմ այստեղ կամ Negos-ը կբերեմ Հարավարևելյան Ասիայում։ Հատուկ քիչ եմ ընտրել, որպեսզի շատ ժամանակ սրա համար չծախսենք, սա ուղղակի ցույց տալու համար է արված։ Կարող եմ այս նկարների փոխարեն ինչ-որ այլ նկար դնել, այսինքն կոնֆլիկտի հետ կապված մեկ այլ նկար կամ ինֆորմացիա, տեքստային նյութ կարող եմ զետեղել, որը շատ ավելի հետաքրքիր կլինի իրենց համար եւ շատ ավելի արագ կկողմնորոշվեն։ Կարծես թե բոլորը ընտրեցի։
իհարկե բոլոր տեղերում սխալ նկարներ եմ դրել եւ գետային ավազանները սխալ եմ պատկերացրել, այսինքն ես տարածաշրջանները եւ կոնֆլիկտները եւ գետերը բացարձակ չեմ պատկերացնում, բայց ամեն դեպքում ընտրելուց հետո համարենք, որ իմ աշակերտները շատ ավելի խելացի են եւ իրենք շատ ավելի արագ կկողմնորոշվեն, կգտնեն գետերը, կհասկանան որտեղ ինչ երկրներ կան, դրանից հետո ուզում եմ իրենց հանձնարարել, նորից հետ գնանք սլայդին, դրանից հետո արդեն, ահա, մի վարկյան, դրանից հետո ես իրենց հանձնարարելու եմ առաջադրանք, որը պետք է իրականացնեն տանը, գտան, փնտրեցին գտան, որտեղ կարող է կոնֆլիկտներ առաջանալ, հանձնարարում եմ, որ հաջորդ դասի ընթացքում կամ մեր հաջորդ հանդիպման ընթացքում իրենք ներկայացնեն մի կոնֆլիկտ, իրենց ընտրած կոնֆլիկտներից մեկը, ընդ որում աշխատանքը կարող է լինել ինչպես թիմային, ինչպես մենք իրականացրեցինք դասի ընթացքում, որպեսզի նաև բանավեճերի առիթ լինի, կարող են լինել նաև 3 կամ 2-3 հոգանոց փոքրիկ թիմերով, ինչպես որ դասարանի աշակերտները իրենք կնախընտրեն, կամ կարող եմ ես նախապես ինչ-որ պլան կազմել, այսինքն հստակ ձևաչափ չեմ տալիս, առաջադրանքը ինչ պետք է անեն, պետք է ուսումնասիրեն այդ տարածաշրջանը, պետք է գտնեն արդյոք այդտեղ կոնֆլիկտ կա իրականում, եթե կա, ինչ ջրային ռեսուրսի շուրջ է այդ կոնֆլիկտը, փաստեր ներկայացնեն այս ջրային ռեսուրսի վերաբերյալ, ասենք եթե գետ է, մոտավորապես 10 փաստ այս գետի մասին, լայնությունը, երկարությունը, հոսքը, քանի երկրների միջով է հոսում, որ ինչ երկրներ, որ երկրում է սկիզբ առնում եւ որտեղ է այդ գետի գետաբերանը, գլխավոր փաստերը, որոնք բնորոշ են այս ջրային ռեսուրսին, չեմ ուզում կենտրոնանանք միայն գետի վրա, բայց ամեն դեպքում ջրային ռեսուրսին վերաբերող գլխավոր փաստերն են վերում, հետո բացատրում են այս կոնֆլիկտի առաջացման նախադրյալները, քննարկելով իհարկե, ներկայացնում են, մտածում են եւ ներկայացնում են կոնֆլիկտը ներկայացնելու ձևը, կլինի դա պաստար, կլինի դա տեսահոլովակ, կլինի դա սահիկաշար կամ ցանկացած մեկ այլ ձև, որը իրենց կարող է ավելի հետաքրքիր թվալ, կոնֆլիկտը ցույց տալու եղանակը որոշելուց հետո նաեւ անպայման իհարկե իրենք պետք է փորձեն բացատրել կոնֆլիկտի լուծման եղանակը, ինչ անենք, որպեսզի այս երկրների միջև կոնֆլիկտը ինչ որ չափով հարթվի կամ տարածաշրջանում իրավիճակը մի քիչ ավելի խաղաղ դառնա, կարծում եմ, որ այս առաջադրանքը կատարելուց հետո աշակերտները մի քիչ ավելի կդառնան քննադատաբար մտածող աշակերտներ, քննադատաբար մտածող սովորողներ, առաջադրանքը կատարելուց հետո կկարողանան լուծման եղանակներ գտնել, ցանկացած այլ իրավիճակում ոչ գետերի շուրջ ընթացող կոնֆլիկտների մասին է խոսքը, իրենք այսինքն կդառնան պրոբլեմ լուծող, խնդիր լուծող մարդիկ եւ իհարկե շատ ավելի լավ կճանաչեն իրենց շրջապատող աշխարհը եւ աշխարհի տարածաշրջանները, կարծում եմ, որ առաջադրանքը հետաքրքիր կլինի եւ իրենք էլ հետաքրքրությամբ կմասնակցեն, կկատարեն, մի քիչ ավելի ստեղծագործաբար կմոտենան առաջադրանքին եւ երկուստեք եւ դասավանդողի եւ սովորողների համար դասը հետաքրքիր կդառնա։ Ինչ եք կարծում դուք, արդյոք այս տարբերակով դասի անցկացումը արդյունավետ կլինի, եւ եթե արդյունավետ կլինի, որ դասարանների համար կարելի է օրինակ սա օգտագործել, կուզեի լսել ձեզ։ Այ հիմա եթե դեմ չեք, եկեք սովորենք Zoom հարթակում նաեւ հետեւյալ էթիկան ձեռք բարձրացնել, հա, բոլորը կտեսնեք ձեր էկրանի ներքևը ժպիտիկ, եթե հարց ունեք, դիտարկում ունեք, փորձեք բարձրացնել ձեռք, խոսնակ ուսուցիչը կտեսնի, եւ Անի ջան, կխնդրեմ անունը տակ, որ խոսնակը միացնի միկրոֆոնը, խոսա։ Եղավ, Թեմինե Տոնոյան, սիրով լսում ենք ձեզ։ Ես տեսնում եմ շատ ակտուալ մեթոդիկա, շատ ակտուալ է 8-րդ դասարանում, որովհետեւ երեխաները արդեն ունեն բավականաչափ գիտելիքներ, բազային գիտելիքներ ֆիզիկա աշխարհագրական առումով, ռեգիոնալ առումով էլ ճանաչ 7-րդ դասարանից ունեն արդեն բազային գիտելիքներ նաև պետությունների վերաբերյալ, եւ 8-րդ դասարանում որոշակի գիտելիքներ ռեգիոնալ արդեն առումով, տարածաշրջանային առումով, նաև պետական եւ ռեգիոնալ մակարդակներով, այնպես որ շատ հարմար կլինի 8-ից սկսած մինչեւ երևի թե ավագ դպրոցի բոլոր դասարանները։ Իսկ ինչ եք կարծում, կոնֆլիկտի քննարկումը իրենց հետաքրքիր կլինի, թե իրենց շատ ավելի հետաքրքրող այլ թեմա կարելի առաջարկել կամ այլ հասկացություն կարելի է բերել։
Ցանկացած դեպքում, երբ որ հարցադրումը գնում է բանավեճի տեսքով, այս դեպքում երեխաների մոտ ավելի ուշադրության կենտրոնացում է լինում, մտածողության շերտերին են սկսում դիմել, բնականաբար կարծում եմ, որ շատ ավելի գրավիչ է այս, որպես կոնֆլիկտ թեմա գրավիչ է համարվում իմ տեսակետից։ Շատ շնորհակալություն, Լալա Պողոսյանին լսենք։ Միացնեմ ձեր ձայնը, դուք էլ կարող եք միացնել։ Ահա։ Տեսենք։ Ձայնը անջատած է էլի։ Միացրեց ու անջատեց։ Լավ, լսենք Նազիկ Կարապետյանին։ Ահա։ Ձայնի իրավունք ստանալու համար, ասեմ, որ ես աշխարհագրագետ չեմ, ես ինքնուսանասեր եմ, դասավանդում եմ հայերենի և գրականություն, բայց ասեմ, որ կոնֆլիկտի հարցը կա նաև դրական ստեղծագործություններում, որ շատ հաճախ մենք կարող ենք տալ ու աշակերտի դեպի բանավեճը տանել ու աշակերտը ինքը կարողանա իր կարծիքը արտահայտել և մենք բնականաբար սիրով լսելու ենք անկախ նրանից համաձայն ենք աշակերտի կարծիքին թե ոչ։ Եվ ասեմ, որ դասը հիմնականում գրականության եւ հայոց լեզվի դասը, ես ինքս շատ հաճախ գուցե ամեն օր, այսինքն յուրաքանչյուր դասաprocess-ից հետո նորից պատրաստվում եմ հաջորդ օրվա դասին, բնականաբար quiz-ով, learning apps-ով, office way-ով եւ շատ ավելի երեխաների հետաքրքրվածությամբ ամեն անգամ տարբեր հետաքրքրվածությամբ են մոտ գործում հարցակ, որպեսզի տեսնեն այս անգամ ինչ նոր բան են անելու։ Եվ ասեմ, որ նաև շատ շնորհակալություն հետաքրքիր էր դասի և մտահղացումը և թեման, բնականաբար հատկապես երևի այն մարդկանց համար, ովքեր աշխարհագրագետ չեն, ասեմ, որ յուրաքանչյուր առցանց գործի շատ նպատակահարմար է այս ընթացքում օգտագործել և աշակերտին իրոք սովորեցնել, որ համակարգիչը և համացանցը ոչ միայն խաղերի համար է, այլև շատ լավ դասաprocess անցկացնելու համար։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն կարծիքի համար։ Լալա Պողոսյանը։ Ես մաթեմատիկ եմ ճիշտ ասած, եւ ձեր վերապատրաստումների երկրորդ անգամ եմ մասնակցում, առաջի անգամ երբ Zoom գործիքին էի ծանոթացնում, հաճախին շատ գոհ եմ, ինքս ճիշտ ասած այ հիմա կմտնեմ ես տեսնեմ ինչ էս նոր հարթակը, հա, երևի learning org, հա, այդտեղ կմտնեմ տեսնեմ մաթեմատիկայի համար ինչ հետաքրքիր բան կարելի է կազմակերպել, բայց դասերը մենք մեր դպրոցում անում ենք դասակցակով, մեր օրվա դասակցակով բոլորը դինում։ Ու չգիտեմ, շատ ես դաս եմ բացատրում գրատախտակի վրա, ես իմ հարթակի շատ գոհ եմ, այսօրվա ձեր դասն էլ ինձ շատ ուրի եկա, տեսնեմ համակցելու մաթեմատիկայի հետ, եւ իրով կմասնակցեմ, այ հիմքնոր ինձ զանգ եկավ, մեր դինիս կողքի դպրոցներից, ուսուցիչներից էլի մաթեմատիկ են ու զարմացած թե ինչու իրենք չկան։ Հաջորդ անգամ, եթե կարելի է, ես նաև իրենց էլ եմ գտնեմ ձեր վերապատրաստումների մեջ։ Կարելի է։ Իհարկե կարելի է։ Այո, եթե կարելի է, ես տեխնիկական հարցով միանգամից, հա, եթե դեմ չեք, ուրիշ հարցեր չկա։ Ունենք։ Լավ, լսենք ձեր հարցերը, հետո նոր տեխնիկական հարցերը ես կասեմ վերջում։ Տիկին Սարիբեկյան, տեսնում ենք ձեզ։ Տիկին Սարիբեկյան, չեմ կարողանում միացնել ձեր ձայնը, գուցե դուք փորձեք։ Ստացվեց։ Լավ, Տաթևիկ Սաֆարյանին լսենք։ Ճիշտ անդադ խոսում ենք դպրոցից, հա, դպրոցում կիրառելու համար, իսկ իմ ուղեղում սենց անդադ բուհում, հա, իմ ուսանողների հետ աշխատելն է պտտվում, հա, իսկապես ինձ անծանոթ էր այս learning app-ը ու ասմա դուք խոսում եք, ես հա իմ ասմա գնում եմ իմ ուղությամբ, հա, Անի ջան, հենց ես արդեն հատկապես հերակայի երեխեքի համար, հա, ովքեր որ հենց շփումը քիչ է լինում, կարծում շատ գիրառելի ու այսպես հետաքրքիր գործիք է ինքը, հաստատ իրականությունը կգտնվի, ձեզ ենք շնորհակալ։
Ես կարող եմ խոսել անջան։ Իհարկե, պիտի Սարիբեկյան լսում եմ։ Շնորհակալություն։ Նաև շնորհակալ եմ այս ընդհանուր հանդիպումը կազմակերպելու համար։ Ասեմ, որ շատ լավ գործիք է, որովհետև միաժամանակ օգտագործում են մի քանի դիդակտիկ նյութեր, որոնք երեխաների համար շատ կարևոր են, եւ քարտեզը, եւ աշխատանքները գործնական, եւ տեսականը, կոնկրետ հենց նյութի հետ աշխատելը, եւ բանավեճային այդ նմանատիպ հարցադրումները շատ օգտակար են, արդյունավետ են իմ կարծիքով, հատկապես 10, 11, 12-րդ դասարանների համար, եւ շատ անհրաժեշտ են, ոչ թե լավ են, կարելի է օգտագործել, այլ անհրաժեշտություն են այսօր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Կարինե Ավետիսյան։ Ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Ինձ համար ճիշտ ասած օգտագործում եմ Zoom-ը, միայն գրատախտակից էի կարողանում օգտվել եւ դասահարցում դաս պատմել։ Այս խմբերի կիսումը ինձ համար նորություն էր հիմա մեր այս հանդիպման ժամանակ եւ երևի թե էլի շատ բան եք կա, որ հետաք չեմ հենց Zoom-ից։ Դեպետ օգտագործում ենք եւ հիմնականում սրանում ենք դասանում։ Եվ լերնինգներ շատ, իմ երեք հատ երեխա ունեմ դպրոցական, իրանք են ավելի շատ օգտվում այդ խաղերից, տարբեր դասարանների, տարբեր դասերի, բայց կուզենայի ես ինքս ստեղծել, ինձ էլ շատ հետաքրքիր է, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, կփորձենք անպայման ներկայացնել, Լիլիթ Մայիլյանին էլ լսենք եւ արդեն… Ահա, ես էլ եմ ուզում շնորհակալությունս հայտնեմ, Անի ջան, շատ հետաքրքիր աշխատանք էիք կազմակերպել, եւ ինքս էլ պատմության մասնագետ եմ ու ցանկանում եմ այդ մեթոդները կիրառել նաեւ իմ դասընթացի ժամանակ, բայց անծանոթ եմ գործիքակազմին եւ խնդրանքս է, որ եթե հնարավոր է, ծանոթացնեք այդ learning apps-ի գործիքակազմին։ Կփորձենք անպայման։ Գործ ընկերներ ջան, հա։ Լսենք ձեզ։ Ջան, արդեն ես։ Ահա։ Ես էս դեպքում մի անգամից ուզում էի ասել, նոր միտք հղացավ ինձ մոտ։ Երևի թե մենք ձեզ էլեկտրոնային հասցեներին ձեր կուղարկենք, մեր միջև հիմա ունեցած տեսաձայնագրությունները, լինքերը կուղարկենք, որպեսզի այսինքն այնտեղ լսարանները բաժանելու, դասեր վարելու այս պահին ինչքան ռեսուրս որ մենք ունենք, մենք ձեզ կուղարկենք, կխնդրենք, որ այդ նայեք ու կխնդրենք նաև, որ Edu Armenia-ի Edge-ում մի պաստառ ենք դրել, ամենասկզբում ասացի, որպեսի հանկարծ որևէ միտ գաղափար մենք չմոռանանք այս հանդիպումից հետո, ձեր կարիքները կխնդրենք այդ պաստառի տակ գրեք, մենք էլ կփորձենք պլանավորել ու կյանքի կոչել։ Հիմա ես կներեք Լիլիթ ջան, կարող եմ ես իմ առաջարկը այնտեղ գրել։ Այո։ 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 Շնորհակալ եմ շատ։ Սեդալը շատ լավ, քանի որ հա, երևի 5 րոպե ունենք կանջատվի, ես փորձեմ ամփոփել։ Առաջին հերթին յուրաքանչյուր խոսնակ, որ ներկայանում է Edu Armenia-ի հարթակից եւ ներկայացնում է դաս, մենք դասը հետեւյալ կերպ ենք կազմակերպում՝ բոլոր միջազգային չափորոշներին համապատասխան։ Նրանք, ովքեր չգիտեն, կարող եմ ասել, որ այդ չափորոշիչները հետեւյալն են։ Դասի թեմա պետք է լինի արդիական, այսինքն եթե կա մի թեմա, որը մեռած է, արդիական չէ եւ հետաքրքիր չէ մեր սերնդին, մենք չենք գտնում։ Սա միջազգային ամենակարևոր չափորոշիչն է։ Երկրորդ ամենակարևորը, մենք պետք է ունենանք ՄԱԿ-ի կողմից հաստատված կամ Դելորի 4 հիմնասյուններին համապատասխանող դաս։ Նրանք, ովքեր չգիտեն, նորից ներկայացնեմ, դրանք միջազգային չափորոշիչներ են, որոնք պարտադիր են բոլոր երկրների համար։ Առաջին հիմնասյունը կոչվում է գիտելիք, այսինքն դասը պետք է գիտելիք տա լսարանին։ Երկրորդ հիմնասյունը կոչվում է հմտություն, այսինքն լսարանը պետք է որևէ հմտություն ստանա, հա, ինչ որ բան անել։ Օրինակ դասի ժամանականի դուք տեսակ դա քննադատական մտածելակերպի զարգացումներ։ Երրորդ եւ չորրորդ հիմնասյունները սովորաբար կոչվում են արժեհամակարգեր, այսպես չմարամասնեմ։ Տեսեք, դասի ժամանակ դուք արդեն տեսաք, որ պետք է հոգատար լինել, կա պետք է ռացիոնալ օգտագործել ռեսուրսները։ Եվ կա եւս մեկ հիմնասյուն, որը պաշտոնական չէ, բայց կարծում շուտով դա էլ կդառնա պաշտոնական ՄԱԿ-ի կողմից հաստատված։ Ինչ անի աշակերտը, քաղաքացին, որպեսզի ստացած ձեռբերած գիտելիքները հմտությունը արժեհամակարգերը օգտագործի եւ փոխի համայնքը։ Տեսակ անի տվեց հանձնարարություն, որ հետո գնացեք, փնտրեք, գտեք, մտածեք կոնֆլիկտի լուծման ճանապարհներ։
դրա համար շատ ցանկալի է, որ բոլոր մեր մասնակիցները կարողանան, յուրաքանչյուր անգամ մենք փորձում ենք կրկնել, որ տեսեք, այս բոլոր հիմնասյուներով ենք մենք դասը կազմակերպում, ոչ միայն մենք ձեզ սովորեցնում ենք հեռավար դասավանդման մեթոդները, այլ սովորեցնում ենք ժամանակակից դասավանդման մեթոդները։ Անի պրեզենտացիայի մեջ, հա Սահիկա հանդեսի մեջ տեսակ, որ կային նաև վիճարկելի հարցեր, որը եւս պարտադիր է եւ պիտի ստիպեր աշակերտին քննադատական մտածելակերպը զարգացնել։ Սա ուղղակի ամփոփ ինչ նպատակ է հետապնդում դասերը։ Եվ եթե մեր լսարանում կան մարդիկ, ովքեր պատրաստ են մեզ հետ աշխատել, ներկայացնել դասեր, մենք միշտ փորձնական անցկացում ենք եւ հետո ասում ենք՝ «Սիրով, մենք պատրաստ ենք ձեզ օգնել տեխնիկայի, լսարանի, խորհրդատվության, չգիտեմ, կազմակերպչական հարցեր»։ Կարող եք մեզ միանալ, կազմակերպել, իրականացնել։ Երկրորդ դիտարկումը Էդու Արմենյան միշտ իր հարթակում դնում է հայտարարություն. Փորձեք լուրջ մոտենալ։ Օրինակ, տվյալ պահի դրությամբ մենք ման են գալիս, ավջիշտ ման չեն գալիս, բանակցություններ ենք վարում մաթեմատիկական դպրոցի ներկայացուների հետ, ովքեր միջազգային չափորոշիչներին համապատասխան աշխատանք են տանում, և հիմա փորձում ենք համակարգել, երբ կլինի նրանց կողմից ներկայացվող դասընթացը։ Մեզ համար որևէ սահմանափակում չկա։ Մյուս դիտարկումը, այո, learning apps-ը ստեղծված է գերմանացիների կողմից և այն կարող է աշխատել և աշխատում է նաև մի շարք բուհերում, որովհետև ապահովում է շատ մի կարևոր կոմպոնենտ, որն է տեսողական և թիմային աշխատանք, այնպես որ իսկապես կարող է կիրառել։ Եվ երևի վերջին դիտարկումը, որով կամփոփեմ, եթե լսարանի մեջ կան մարդիկ, ովքեր պատրաստ են սովորել learning apps-ը, իսկ այն ունի բազմաթիվ գործառույթներ, կխնդրեմ հիմա ժպիտիկի վրա սեղմել և ձեռք բարձրացնել, ժպիտիկի վրա։ Այդ ճիշտ ասած ո՞րն է։ Այն ժապավենի ներքևը, էկրանի ներքևը, տեսնում եք, ժպիտ է ձայնագրության կողքը։ Ձե այդպես բարձրացեք, դու մանդես, մայլիկը, բոլորը պատրաստ են։ Պենց բարձրացնել։ Պատրաստ ենք։ Կներեք, ու մոտ որ հեռախոսով է, աջ կողմի ներքևի անկյունում գտնվող 3 կետերի, բացեք, ընդեր գրված է։ Աջ կողմի 3 կետեր։ Ինձ մոտ ձերք, հա։ Ահա, հենց այդ ձերքում։ Բացեք։ Հա։ Լավ։ Ուրեմն հետևեք Edge-ի նորություններին եւ հաջորդ շաբաթ ունենանք վերապատրաստում։ Online վերապատրաստում learning apps հարթակի կիրառումը։ Պայմանավորվեց ջան, ասենք որ մեր հաջորդ վերապատրաստումը վաղն է, որպես հոգեբան մենք մեզ որպես մանկավարժ ինչպես պիտի պահենք լսարանում եւ ինչպես պիտի հարաբերություններ կառուցենք աշակերտների հետ։ Մեզ 1 րոպե մնացել, շնորհակալ ենք, որ միացել եք մեզ։ Եվ ժամը կապեք, շնորհակալ։ Վաղը ժամը, շնորհակալ։ Եթե խնդրենք հրավերները, հա։ Էդու Արմենիայի այս նույն լինքով կարող ենք մտնել վաղը ժամը։ Չէ, չէ։ Լիլի ջան, մի վարկյան ասեմ, չանջատվի, շատ մի մեծ խնդրանք, երբ որ դուք տեսնում եք ձեր էլեկտրոնային հասցեներին չեք ստանում նամակները, ուրեմն գրեք Edu Armenia-ին Messenger-ով, կամ Edu Armenia-ին գրեք նամակ, հա, մեզ տեղյակ պահեք, լինքը նույնը չէ, գրեք, որ ուզում եք վաղվա համար մասնակցել, և ես ձեզ կուղարկեմ Zoom ID-ն։ Ժամը քանիսին է լինելու, ժամը 8-ին, Հայաստանի ժամը 8-ին։ Ասեմ ինչ է ներկայացնելու, ինքը ամերիկյան կրթական համակարգում է աշխատում, վերապատրաստում է անցել, թե ինչպես այնտեղ իրականացնեն, հա, ուսուցիչների և դասախոսների ստրեսի և տագնապի կառավարումը, և մարդը անվճար իր փորձառությունը կիսում է ձեզ հետ, շատ լավ կլինի, եթե սովորեք, տեսնեք։ Շնորհակալություն շատ բոլորին մասնակցության համար, անչափ շնորհակալ եմ, նաև քննարկումների համար, լավ եղեք, ենք էլ ենք շնորհակալ։ Thank you.